Ասեք ինչ գործ ունեք այստեղ։ Արի, արի։ Դուք որտեղ խառնակչություն, այնտեղ դուք։ Չեմ խանգարում։ Որ Ուրեմն սպես նա, ես ձեր վերջի հարցին կպատասխանեմ ու վերջ։ Գնացեք, մի հատ եմ հարց տվեք ձեր թեմի այդ առաջնորդներին, ով որ սիկ կազմակերպել է։ Ինչի համար են սիկ կազմակերպել։ Երբ որ այդ հարցի պատասխանը դուք կստանաք, նվաղնեք ու կաք մեզնից նա կստանաք։ Դուք մի հատ եմ գնացեք այն մարդկանց հարցերը տվեք, ով որ այս պրովոկացիաները կստեղծեն։ Բայց հիմա նայեք, դուք օրինակ պրովոկացիա չեք համարում այս չափ վայներով եկել։ Չէ, չէ, ոչ, ոչ, որովհետև այս չափի ուժայինները պաշտպանում են մեր երկրի ղեկավարի անվտանգությունը։ Ու իրանք պարտավոր են ապահովելու։ Փաշինյանն ասում է ինքը այստեղ գալիս է որպես քաղաքացի Փաշինյան։ Հիմա դուք Ինչ եղդե։ Որպես Լսեք, քաղաքացի զորքով եք շրջում։ Եթե իրա կյանքին սպառնալիք կա, ինքը մեր երկրի ղեկավարն է, ուրեմն զորքով Բայց շրջե։ ինքը ասում է, որ իրան շատ են սիրում, ինքն էլ Հա, հա, այն օրվա այդ կնկապես մարդկանց էլ հարց տվեք սադրելու համար։ Այ իրոնք որ չեղնին, ինքը առանց զորք կշրջի։